Որտեղ է? Դու ավելի լավ է հարցնես, որտեղ է եղել։ Պատած գում իրան։ Ինչ թվում է գժվել է։ Որքան ժամանակ է վերադարձել է։ Մի ժամ երևի, դե հենց եկավ զանգեցի ձեզ։ Ինչպես հայտնվեց։ Աղնիքիս ձայն լսեցի, գնացի տեսա ինքնա։ Ես ինքնա միացրել։ Էդ ավելի լավ է դու քո աչքով տեսնես։ Ես հիմա իմ տանն եմ, ես հետ եմ եկել իմ տուն։ Ինչ անի։ Չգիտեմ։ Սամի։ Ինչ լավավոր եք։ Պատմել չես ավարտել։ Ես 3 օր եղել եմ 1928 թվականում, պատկերացնում ես 3 օր։ Իմանա ինչ 3 օր, ընդամենը մի քանի ժամ ես բացակայել։ Չէ, ես 3 օր ընդեղ եմ եղել, լուրջ եմ ասում։ Հավանաբար այնտեղ օրերն ավելի արագ են ընթացել, քան այստեղ։ Գիտես ուրի հայտնվել է դինչ։ Այդ ինչ շքեղություն էին, այդ ինչ գույները։ Ես ես լուրջ եմ ասում, դես ես պատմեմ, դուք չեք հավատա, այնտեղ մի հատ շատ բարի կին կար, ինքին ձոխնեց։ Մանե, բա։ Մանե, քարեր նուր են։ Ուրեմն այդ քարից այդ կնշտանն էլ կա։ Գիտեք, ես լրիվ ինքնանվիրել, վերջում էլ ես է։ Ես անեց ասես նվիրում եմ քեզ։ Բեր էիր հետդ մի երկու բան։ Մանե, ման, քարեր նուր են, քարերը, ուր են։ Ինչը։ Քարերը։ Քարերը, ճիշտ է, քարեր կա, ինչը։ Որ են։ Մանե, մի հատ կենտրոնացի, քարերը, ես քեզ երեկ տվել եմ այդ քարերը, հիշում ես, այդ հեչ, որ դու վտանգել ես առհասարակ քեզ ու Միհրանին, Մանե, այդ քարերը, որ քեզ եմ տվել, ուր են այդ քարերը։ Քար կար, չեմ հիշում ես։ Մանե, քարերը։ Հա, քարեր կունին, բայց չեմ։ Մանե, քարերը, ուր են։ Մանե, քարերը։ Հեսա, հեսա քարը։ Բա մյուսը։ Մի հատ էլ կար, չէ։ Բայց չեմ հիշում այդ քարը որտեղ։ Մյուսը բա ուրա։ Չգիտեմ ուրա։ Կներես կորցրել, մասիկ չեմ կորցրել, բողացել են։ Դու ինձ ձեռ ես առնում, ով գողացավ։ Էշլի։ Բողացավ ինձ։ Մանե, քարս, ուրա։ Դու գիտեն ես։ Երկրորդ քարը, իմ քարը, Մանե, ուրա։ Ասում եմ գողացավ, այս պասի։ Դու գիտես ես ինչերի միջով եմ ացել, որ նորից հետ գամ։ Խմել եմ լիքը, հետո նույն գործողությունները արել եմ, որ հետ գամ։ Մի բան եմ քեզ վստահել, ընդամենը մի բան եմ քեզ վստահել կյանքումս, քարս, ուրա։ Ես ուղակի չէի հավատում, որ ինքը ճիշտ ասում ազացի փորձը։ Կարծում եմ ստում եմ։ Կատեգորիկ չէի մտածում, բայց կատեգորիկ բառը կարողանում է արտասանել։ Բրավո, դու երբ ես այսքան խմել, այն ժամանակներում ես խմել, այս ժամանակներում ես խմել, Մանե, ինչ ես դու այսքան խմում։ Ճիշտ խմել եմ, շամպայն եմ խմել, բայց այդ լրիվ ու շամպայն, հիմա դա շամպայներ չկան, ընտիր բաներ, բայց կորցրել եմ, կներես։ Ասա, որ ներում ես, խնդրում եմ, ասա, որ ներում ես։ Չես նղանում, չէ։ Չեմ նղանում։
Ես թափվում եմ։ Գնացին կհասցնենք մի ժամ դեռ կա։ Շատ չես վրազում։ Միհրանը դեռ վաղն էլ կգնա։ Ալիք եսա կխեղտեմ, ասում եմ գնացինք։ Մի գնա։ Այ տարի։ Մանը։ Ամեն ինչ կարքին կլինի, փորձիր քնես։ Եվ ամենակարևորը իրականության գիտակցումը չկորցնես։ Սահմի, կհասցնենք, այդքան արագ մի քիչ, օքեյ։ Վայալի, կարևոր է, վարպետ Աբգարն ասաց, որ այդ 1800-ականներին կանգնած ժամացույցը ցանկացած պահի կարող է սկսի նորից աշխատել։ Կհասցնենք։ Կհասցնենք, հաստատ կհասցնենք։ Ոչ մի բան չենք մոռացել, չէ՞, Ալիք։ Չէ, ոնց որ։ Ատինզնայի։ Ես պատրաստ եմ բաց թողնել։ Ես էլ։ Ինչ։ Սկապվել եմ, որովհետև։ Ես շատ ուրախ էի ծանոթության համար ու շատ կկարոտեմ։ Ես էլ, Ալեքսանդր։ Չմոռանաս ինձ։ Լավ, ես գնամ, ամեն ինչ պատրաստ եմ։ Ես չգիտեմ դու այստեղ ինչ կտար, բայց հուսով եմ, որ դա չի խանգարի քեզ այնտեղ ապրել։ Ես երազում էի սիրել, ցանկանում էի հասկանալ։ Հասկացար։ Հասկացա։ Որսերը չի վերցնում, միայն տալիս է։ Պետք է կաց ժամանակ բաց թողնում։ Երջանում կլինես։ Դու էլ։ Բարի լույս։ Ասեցի նախաճաշ սարքեմ, գոնե առավոտը լավ սկսվի։ Երբ ա գնացել։ Գիշերը 4-ն էր, արթնացա, արդեն այստեղ չէր։ Նստի։
Դու հասկանում ես, չէ՞, որ պետք է շարունակես ապրել։ Հենց դենց էլ կանեմ ապրես։ Մի տափակացի։ Ես կմոտ 2 օր եմ կմնում։ Շատ շնորհակալ եմ բարեգործության համար, քե անկես։ Ահա որ ես։ Ինչա, քեզ թվում է, ես քեզ այս վիճակում թողնելու եմ գնա։ Վայ։ Ընդամենը գնալու տեղ չունես։ Քեզ ես թողնելու եմ գնա։ Լսի, դու շատ սխալ կարծիքի ես իմ մասին, օքեյ։ Ես քեզ ցենց չեմ թողնի, ու հետո քենց։ Ինչ։ Հեչ։ Ինչ։ Ոչ մի բան։ Մի տափակացի։ Օքեյ, ես Միրանին խոստացել եմ, որ քեզ պաշտպանելու եմ, լա։ Ու փայփայելու եմ։ Ինչ էր ասում, մի բան էր ասում, Աստված։ Հա, գորովանքով եմ վերաբերվել։ Ո՞նց ես անելու, որ բարի բացատրությունը չգիտես։ Դե ինքս ինձ տենց ոչ մի ված բար չեր օգտագործում, ուրեմն ինչ որ մի դրական բան է, օքեյ։ Սովորացրել էիր։ Այ, չենք ասում։ Այդ բանն է դեր պետք։ Օքեյ։ Մնա ինչքան ուզում ես։ Ի, հերախոսս դեռ ի՞նչ անում։ Խաղ էի խաղում, քոնը նոր է։ Ի, ինչ են զոմբիները։ Իմիջայլոց այդ երկու հոգով էլ կարանք խաղանք։ Ինչ ան նորից զանգում։ Ո՞վ է։ Նախքին շեֆս ես։ Հա, պարոն Ասոյան, բարև ձեզ։ Բարև Լուսամի։ Երեք կարծում եմ մի փոքր լարված զրույց ստացվեց, բայց պետք է նորից խոսենք։ Եթե ուզում եք նորից ասել, որ աշխատանքից ազատված եմ, ես միանգամից հասկացել եմ։ Չէ, ուզում եմ ասեմ, որ երեք տակացա ու սխալ որոշում կայացրեցի։ Ուզում եմ, որ հետ վերադառնաս աշխատանքի։ Պարոն Ասոյան, դուք իսկապես ճիշտ եք, ես այդ նախագիծը ձախողել եմ ու առհասարակ ինձ շատ վատ եմ պահել օֆիսում, կներեք։ Չէ, չէ, լսի, նախագիծը չես ձախողել, քո թիմը նախագիծը ներկայացրել է։ Ասեմ, որ շատ լավ աշխատանք են արել։ Ես չեմ ուզում ոչ քո թիմին կորցնեմ, ոչ քեզ։ Բայց թիմը մնում է։ Հարցնա, որ թիմը առանց քեզ չի ցանկանում մնալ։ Լավ, ալի մի կողմ դնենք թիմի մատուցումները, վերադարձի աշխատանքի։ 2 ժամի ժողով ունենք։ Սամի, սպասելու եմ։ Դա ի՞նչ է։ Նայից կանչում է գործի։ Մի վատացրու։ Թույն, հազիվ։ Գոնե ապրուստ ինչ-որ միջոց կունենանք, մինչև ֆիլմի ֆինանսավորումը տան։ Քո ֆիլմի ֆինանսավորումը երբեք չեն տալու, դու քո գրած սցենարը տեսել ես։ Այսինքն, բակարդացել էր, ասում էր խզար է։ Խափում էի, հո չի ասելու վատնա։ Ինչ ահա որ այդ տենց են, գիտես չէ՞, Մոցարտ սպանում։ Միտքը։ Լսի, Մոցարտ։ Կարամ քեզ ավելի լավ բան առաջարկեմ։ Մեր պատմությունը գրի։ Կոմիրանի։ Անունն էլ կարաս դնես Սիրելի Սահմի։ Խզարա։ Не благодари։ Մի։ Նվիրում եմ, կարաս ստեղծագործես։ Շտապում եմ է։ Չքան ես նեղացած մնալու։ Մանե լուրջ չեմ ուզում խոսենք։ Սամ կներես ինձ, իրոք չեմ հասկացել ինչ եմ անում։ Խմել էի, մի քիչ շատ էի խմել ու ի դեպ երդվել եմ, որ էլ ոչ մի կում չեմ խմելու։ Հիմա ես երդվել, թե 1928-ին։ Հիմա ինչի։ Դե եթե այն ժամանակ ես երթվել, վաղուց երթումդ ուզո կորցրել ա, նորից խափում ես։ Հիմա ինչ հաշտվում ենք։ Միակ հնարավորությունը, որ ինձ երբևէ կարող էր տեղափոխել մի Իրանի մոտ, կորցրել ես ման։ Գիտեմ, կներես։ Ես իրոք չէի մտածում, որ սենց կլիներ։ Իմացել էր, որ քարերը Աշոտից վերցրել եմ ու պահել։ Հետո։ Հետո ժամերով նստած քեզ էինք սպասում, Մանե։ Պատկերացնում ես։ Հիմա գնաց։
գիշերը։ Տխուր ես։ Չէ, տխուրը հարմար բար չի։ Ահա տխուրը։ Իսկ ինձ թվում ուղղակի չես հասկանում, թե հետդ ինչ է կատարվում։ Եթե հետ քար մոտս լիներ, մի վարկյան չէի մտածի, կփորձեի հետ գնալ, գտնել։ Բայց հիշում ես, այդ մարդը ասաց, որ քարը ինքնավորոշում ու մոտ լինի։ Ու եթե պետք է ինքը նորից քեզ կգտնի։ Նենց լավ ես մխի թարում ապրես։ Իսկ եթե քարը չի ուզում, բայց ես եմ ուզում ու եթե ստացվել է այնպես, որ շատ հնարավոր է առանց Միրանի չկարողանամ։ Սով հանգստացի, բոլորն էլ առանց բոլորի կարողանում են ապրել։ Այդ սենտիմենտալ բաները քո մասին չեն։ Ինչ գիտես ինչն է մեր մասին, ինչը չէ։ Միհիրան է քեզ այսքան փոխել։ Չի փոխել, ինձ թվում է ընդամենն օգնել է ինքսինց ճանաչել։ Մանե, ուշանում եմ գնացի։ Իսկ չես ուզում լսել իմ երրորդ ճամփորդության մասին։ Անկեղծ։ Հա, անկեղծ։ Հետաքրքիր է երրորդ ճամփորդությունը, թա։ Բայց երեկոյան։ Ուրեմն երեկոյան հանդիպում ենք։ Ալիկը նախաճաշ է սարքել, գնա։ Ենք սկսում։ Բացակա մարդկո։ Ոնց որ թե բոլորս ներկայանք։ Ոչ բոլորը։ Բարև ձեզ։ Ահա, հիմա կարող ենք սկսել։ Նրսի Սամի ջան։ Կոլեգաներ, քանի որ Սամի պրեզենտացիան բոլորս հավանել ենք։ Ոչ բոլորս։ Մեծամասնությունը։ Որովհետև ուրիշ համեմատելու բան չի եղել։ Որովհետև թիմըդ չհասել էր ներկայացնի։ Ասում էիր, կհասցնենք, բայց երեք օր պահանջվեց գործը վերջնական արդյունքի բերելու։ Որովհետև այդտեղ ուրիշ խնդիր։ Լավ, անիմաս չերկարացնենք։ Սամիի պրեզենտացիան ընդունվել է։ Թիմը հրաշալի է աշխատել։ Նախագիծը կոննե։ Դա ձեր վերջնական որոշումն է, չէ՞, պարոն Ասոյան։ Այո, Սամի ջան։ Նախագիծը պաշտոնապես կներկայացնես, շենքերի նախավաճառքը կբացենք։ Միրան։ Միրան։ Ասա, Թամար։ Էդում նամակ կգրես։ Ընկերոջ ես, Խաչատուրին։ Բարձ է, հբբդի չս են սուրը իր ես չորս օրը։ Նորից մի սկսիր։ Հայդի գալը նեղեցած է քեզնից։ Գիտեմ, ոչինչ կանցնի։ Մայրիկը եկուց կերտան ունի գենց տուն, խնամախոս։ Լավ է։ Չես բողոք է։ Ամեն ինչ թող լինի այնպես, ինչպես պիտի լինի։ Նունիկը շատ կհարցներ քեզնից։ Տխուր էր, որ ստեղ չէիր։ Ես գիտեմ, Նունիկը քեզի կսիրե։ Դու մի նեղվի, ինքը շատ լավն է։ Գիտեմ, գիտեմ։ Միրան, մեկ էլ հայրիկի հետ կխոսաս իմ մասին։ Օրենձի շուտ չամուսնացնեն։ Կխոսեմ անպայման։ Ուշ է գնանք քնելու։ Միրան, դու կսիրես Նունիկի։ Ես
Ես ամեն ինչ կանեմ, որ ինքը երջանիկ լինի։ Եվ ուզում էի ասել, սիրելի Խաչատուր, որ քո գործերը հիշվելու են միշտ, դարեդար, և սերունդները այցելելու են քո տուն որպես թանգարան։ Իզուր չէ քո աշխատանքը և նվիրումը, իմացիր ընկեր։ Պատմությունս երևի անհավանական է, բայց դու դա ինքդ կարող ես փորձել։ Ծրարում կգտնես քարից մի բեկոր, որը կօգնի քեզ ճանաչել, բացահայտել աշխարհը, այնպես, ինչպես երազում էիր։ Հոգեթով ընկեր, միայն մի խնդրանք ունեմ, թե որ կարողանաս կատարել, երախտապարտ կլինեմ։ Փակ ծրարը, որը կգտնես նամակի մեջ, մի բացիր։ Այդպես էլ փակ թող մնա։ Միայն խնդրում եմ տար քո քանաքերի տուն և թող այնտեղ։ Ուրիշ ոչինչ անել հարկավոր չէ։ Իսկ քեզ ուղված նամակս այր իր։ Ֆոնդա պահապնդում է, որ նախկինում այսպիսի բան այստեղ չի եղել։ Չգիտեմ, մտածեցի միգուցե դու ես թողել նախորդ անգամ, բայց ծրարը շատ հին է, չգիտեմ, չնայած անուն ազգանունն էլ դժվար զուգատիպություն լիներ։ Հա, ներողություն, նենց անփույթ եմ, իմ նամակն է, ես եմ թողել։ Հա, նենց շնորհակալ եմ, որ դուք ուշադիր եք, հա, նախորդ անգամ, որ եկա նամակները նայեցի, սա թողել եմ։ Սիրելի Սահմի, իմ կարոտ, իմ սեր, ես տանն եմ, իմ տանը։ Բացակայել եմ 4-որ ծնողներս վստահ են եղել, որ ընկերոջս մոտ եմ, որ բողոքում եմ ամուսնության դեմ։ Ինչ որ առումով նրանք ճիշտ էին, ես հասցրեցի։ Իմ կյանքը այստեղ շարունակվում է, ու ես լիահույս եմ, որ քո կյանքը նույնպես կանգ չի առել։ Քեզ հետ ես ճանաչեցի սերը։ Քեզանից հեռանալով ես ճանաչեցի կարոտն ու հոգու անձկությունը, որ երբևէ ինձ բաց չի թողնի։ Երբեմն ինձ թվում է, որ ես կանգ եմ առել ժամանակի փոխարեն, որ ամեն ինչ շարժվում է ու պտտվում է իմ շուրջ, իսկ ես քեզ հետ եմ։ Երբեմն քո ծիծաղն է ականջներիս մեջ, երբեմն քո հայացքով եմ նայում աշխարհին, և շատ հաճախ դժվարությամբ եմ դիմանում քեզ մոտ վերադառնալու անհագ ցանկությանը։ Ես քեզ խոստացել եմ չվերադառնալ, խոստացել եմ այլևս չխախտել ժամանակի ու տարածության սահմանները, բայց ինչպես հաղթահարեմ քեզ նորից գրկելու երազը։ Իմ սիրելի, չմոռանաս ինձ, չջնջես ինձ քո կյանքի ժամանակից, չմաքրես ինձ այն բոլոր հիշողություններից, որ միասին ստեղծել ենք։ Եվ գուցե մի օր մեզ հետ նորից խաղա ժամանակը ու մենք հանդիպենք, եթե ինչ-որ մի տեղ ինչ-որ մեկը պարզապես գտնի այն, ինչ մենք կորցրել ենք։ Ես կսպասեմ այդ օրվա, կսպասեմ հասկանալով, որ կյանքը երկրորդ անգամ նույն նվերը չի տալիս։ Սիրով և անսահման կարոտով, քո Միհրան։